Արգելի գործընկերներ, ես հիմնական զեկուցողին եւս հրավիրում եմ կենտրոնական ամբիոնի մոտ իր եզրափակիչ ելույթի համար Հայաստանի Հանրապետության Վերահսկիչ Պալատի նախագահ Իշխան Զաքարյան, համեցեք պարոն Զաքարյան։ Շնորհակալություն, արգելի նախագահ, արգելի պատգամավորներ, ես նախ մինչև եզրափակիչ ելույթում որոշ հարցերի անդրադառնալ ուզում եմ շնորհակալություն հայտնել Իրոք Շահագրգիր քննարկման համար եւ ի տարբերություն նախորդ ձեկուցների այս անգամ մի շատ կարևորագույն նաեւ կարևորագույն խնդիրների մասին էլ խոսեցինք, այն է Վերահսկիչ Պալատի, ապագայում Հաշվեքննիչ Պալատի հետագա գործունեության իրավասությունների, խնդիրների հետ կապված հարցերի մասին։ Ես հիմա իհարկե հասկանում եմ, որ այս ամբյոնը ավելի շատ քաղաքական ամբյոն է եւ իմ եզրափակիչ ելույթում ես բացարձակապես չեմ անդրադառնալու բոլոր այն խոսքերին, հայտարարություններին, որոնք շատ հաճախ նաեւ ոչ ճիշտ, որոնք այս զեկույցի հետ կապված հնչեցին։ Ես հիմա կխոսեմ մի քանի կարծում սկզբունքային խնդիրների մասին, որոնք ելույթներից առանձնացրել եմ։ Խոսք գնաց այն մասին, թե ունենք արդյոք ոլորտներ, որտեղ մենք շարունակական վերահսկողության առումով արձանագրում ենք առաջընթաց։ Ես եւ հիմնական զեկուցման ժամանակ եւ հարցերին պատասխանելու ժամանակ կարծում եմ մի քանիսի մասին խոսեցի եւ հարց ցակես, թե երբ որ մենք խոսում ենք շինարարության ոլորտում ծավալային հավելագրումներ չլինելու մասին, ուրեմն արձանագրենք, որ ամեն ինչը նորմալ է եւ որևէ խնդիր չկա։ Ես իմ հիմնական զեկուցման մեջ նշեցի, որ այդպիսի բան իհարկե չկա, իհարկե ռիսկեր կան եւ որպես ռիսկ կարևորագույն ես նշեցի այն տոկոսները, որ կիրառվում են նախա հաշվային փաստաթղթերում եւ նաեւ ասացի, որ դրանց հետ կապված հիմա շատ լուրջ քննարկումներ են գնում եւ այստեղ մենք տեսնում ենք խնդիրներ, տեսնում ենք խնդիրներ եւ համոզված ենք, այս խնդիրները լուծվելու են եւ լուծվելու արդյունքում մենք այո ունենալու ենք բավականին լուրջ նաեւ տնտեսումներ։ Հաջորդ հարցը, որի մասին ես ուզում էի խոսել, դա հետեւյալն էր. արդյոք ինչքանով ենք մենք օգտվում ներքին աուդիտի ինստիտուտի խնդիրներից, արդյոք այդ ինստիտուտը գործում է եւ արդյոք Վերահսկիչ Պալատը ստուգումների ընթացքում անդրադառնում է այս խնդիրներին։ Դա շատ բավականին հետաքրքիր հարց է, որովհետեւ եթե ներքին աուդիտի ինստիտուտը բավականին լավ կայացած լինի, հավատացեք, որ Վերահսկիչ Պալատը շատ խնդիրներ ինքը անձամբ չի ունենա շատ կառույցներում ուսումնասիրություններ անելուց։ Ես ուզում եմ ձեզ մի կարճ բան ներկայացնել, երբ որ մենք պայմանագիր կնքելու առումով գտնվում ենք Հոլանդիայի պալատում, Հաշվիչ Պալատում, այն ժամանակ մեզ հետաքրքիր բան ներկայացրեցին, որ երկրում կա, իրենք ունեն 150 աշխատող, եւս 150 ներքին աուդիտ կար եւ ասացին, որ մենք ներքին աուդիտներին գրեթե համարում ենք մեր աշխատակիցները։ Իսկ իրենց ամբողջ նյութերը, ուսումնասիրությունների արդյունքները իրենց պալատը 100%-ով հիմքեր ընդունում եւ շարժում էր առաջ։ Ցավոք սրտի մեր հասարակության մեջ մենք չենք կարող այսօր վստահ ասել, որ ներքին աուդիտի համակարգին կարող ենք ներքին աուդիտի համակարգի արդյունքները կարող ենք այդքան վերցնել եւ ուսումնասիրել, որովհետեւ շատ-շատ ստուգումների արդյունքում մենք տեսել ենք, որ ներքին աուդիտորները, աուդիտորների հաշվետվությունները շատ հաճախ կրում է ձևական բնույթ եւ չի արտացոլում իրական այն պատկերը, ինչ որ իրականում կա։ Հաջորդ խնդիրը վերաբերվում է նրան, թե ինչու չենք ուսումնասիրում կամ ով է խանգարում ուսումնասիրելու բյուջեի կատարողական մասի 100%, այսինքն 100%-ի վերաբերյալ տանք եզրակացություն մեր ուրեմն աշխատանքների արդյունքում։ Իհարկե սա շատ հետաքրքիր հարց է եւ կարծում եմ, այդտեղ մենք գործում ենք որոշակի խնդիրների հետ եւ օրենսդրական դաշտում եւ կարծում եմ նաեւ խնդիրներ որոշակի գերատեսչական որոշումների մեջ։ Ինչու՞, որովհետև եթե մի կողմից մենք ասում ենք եւ տալիս ենք այդ իրավունքը Վերահսկիչ Պալատին, որ ինքը պարտավոր է պետական բյուջեի միջոցները, վարկային միջոցը, չեմ ուզում առանձնացնել, որտեղ նույն միջոցներն են վերահսկելու ամենուր եւ փակ դռները չպետք լինեն, մեկ այլ օրենքով այդ համանախապակումները Վերահսկիչ Պալատի արչեւ դրվում են։
եւ այս առումով մենք պետք է ապագա օրենքը քննարկելու ժամանակ հստակ կարողանանք պատասխանել եւ Կիսում եմ պարոն Նիկոյանի մտահոգությունը այն առումով, որ նաև մենք մեր տեսակետները դիտանք, իհարկե մենք մեր տեսակետները կտանք, բանավոր, հստակ, որովհետև մենք աշխատում ենք գործնական դաշտում, մեզ համար շատ ավելի տեսանելի են խնդիրները, բայց ինչքանով դա կընդունվի կամ ինչ չափով կընդունվի, դա արդեն ձեր որոշելու խնդիրն է, բայց մի բանը հստակ է, հարգելի պատգամավորներ, որ ապագա օրենքում շատ հստակ մենք պիտի գրենք մոտեցումները, շատ հստակ, որ որևէ կետ, որևէ հոդված, որևէ հոդվածի, ասենք, բովանդակություն հետագայում այլևայլ ձևակերպումների կամ այլևայլ խնդիրների տեղի չտա, որ չնստենք ու մտածենք, գիտեք ինչ, սա կարելի էսպես մեկնաբանել, էսպես հոդվածը կարելի էսպես մեկնաբանել, սա լավ երևույթ չէ, եւ կարծում եմ, որ ապագայում մենք այս խնդրի մասին պետք է ունենանք մեր հստակ մոտեցումները. Հաջորդ խնդիրը վերաբերվում էր շատ կարևոր մի հարցի, թե արդյոք մենք կարողանում ենք որոշակի ծրագրերի հետ կապված եւ որակին անդրադառնալ եւ արդյունավետության, հատկապես ուզում եմ վերջի հարցի մասին խոսել, որը չափազանց կարևոր խնդիր է եւ մեր գործընկերները ամբողջ աշխարհում հիմա հավատացեք սևեռված են ուղիղ հենց այդ պրոբլեմի վրա. Արդյոք արդյունավետ են ծրագրերը եւ արդյոք պետական բյուջեի միջոցները, հանրային ֆինանսների ծախսը ենթադրում են նաեւ արդյունավետ արդյունքներ. Սրանք չափազանց լուրջ խնդիրներ են, կարևորագույն խնդիրներ են եւ կարծում եմ, եթե մենք այս տեսանկյունից, արդյունավետության տեսանկյունից մոտենանք խնդիրներին եւ եթե կառավարությունը ամբողջապես անցնի ծրագրային ֆինանսավորման, այո, մենք կարող ենք հարգելի պատգամավորներ նաեւ կանխարգելիչ եզրակացություններ անել այս կամ այն ծրագրի վերաբերյալ, այսինքն տվյալ ծրագիրը արժե ընդգրկել պետական բյուջեի ծախսային մասում, թե չէ, չնայած դա մեր իրավունքը չէ, ծրագրերը որոշում է կառավարությունը, ծրագրային խնդիրները որոշում է կառավարությունը, ծախսային ուղղությունները որոշում է կառավարությունը, բայց մենք կարող ենք տալ առաջարկություն, որ ենթադրենք այս ծրագրի հետ կապված, ասենք արդյունավետությունը ցածր է կամ արդյունավետությունը լավը չէ. Մյուս խնդիրը, որի մասին ես ուզում էի խոսել, դա կապված էր ընթացիկ վերահսկողության մեր կողմից ներկայացվող ընթացիկ հաշվետվությունների և տարեկան հաշվետվությունների վերաբերյալ։ Եվ կարծիք այստեղ նաև հնչեց, որ այս առումով կարծեք թե վերահսկիչ պալատը ինչ որտեղ օրենք է խախտել և հնարավորություն չի տվել հանձնաժողովին, որպեսզի բոլոր այդ խնդիրները լուծվեն և մինչև տարեկան հաշվետվության կազմելը։ Իհարկե այստեղ խնդիր կա, բայց վերահսկիչ պալատը օրենք չի խախտել, վերահսկիչ պալատը 2016 թվականի հունվարի 18-ին իր խորհրդի նիստում հաստատել է 6 ընթացիկ հաշվետվություն և օրենքով սահմանված կարգով 10-օրյա ժամկետում ներկայացրել է և կառավարություն և ազգային ժողով։ 2016 թվականի հունվարի 29-ին վերահսկիչ պալատը իր խորհրդի նիստում հաստատել է 7 հաշվետվություն և ելի ընդունված կարգով 10-օրյա ժամկետում ներկայացրել է և ազգային ժողովին և կառավարություն։ 2016 թվականի փետրվարի 29-ին վերահսկիչ պալատը իր խորհրդի որոշմամբ հաստատել է 7 հաշվետվություն և ելի սահմանված կարգով 10-օրյա ժամկետում ուղարկել և 2015 թվականի հուլիսի ներողություն 31-ին հաստատել է 2 հաշվետվություն և ուղարկել, սա 22 հաշվետվություն են, 1 հաշվետվություն եղել է գաղտնի ռեժիմով, որտեղ գաղտնիության մասին օրենքով մենք ուղարկել ենք։ Իհարկե այստեղ խնդիրը ես հասկանում եմ, հետևյալն է, որ առաջա հանձնաժողովը ցանկանում է, որ մինչև տարեկան հաշվետվության քննարկումը բոլոր այս ընթացիկ հաշվետվությունները ոչ թե գան հունվարի վերջին, փետրվարի կեսից, որովհետև օրենքով մենք տարեկանն էլ ներկայացնում ենք մինչև ապրիլի 1-ը, այլ ժամանակը շատ լինի, որպեսզի մենք կարողանանք հանձնաժողովի հետ միասին շահագրգիր կազմակերպությունների հետ քննարկումները անել։ Իհարկե այստեղ կարող ենք մոտեցումներ առաջարկել, իհարկե ես կարող եմ առաջարկել, որ ենթադրենք տարեկան հաշվետվության ժամանակացույցն էլ փոխենք, ենթադրենք մենք ընթացիկ հաշվետվությունները հաստատված ծրագրով երբ որ ուղարկում ենք ազգային ժողով, դրանից հետո եռամսյա ժամկետում նոր տանք ենթադրենք տարեկան հաշվետվությունը, կամ ինչ-որ խնդիրներ փորձենք այլ կերպ, այլ դաշտում կարգավորել, բայց եթե այսօր օրենքով հստակ ամրագրված է, որ վերահսկիչ պալատը իր եզրակացությունները, ընթացիկ եզրակացությունները
տալիս է 10 օրյա ժամկետում, ուրեմն այդպես էլ մենք վարվել ենք եւ հաստատելուց հետո 10 օրյա ժամկետում մենք ներկայացրել ենք մեր առաջարկությունները։ Մյուս հարցը, որ բարձրացվեց, դա ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովի կատարած աշխատանքների շարունակականության խնդիրն էր, արդեն վերահսկիչ պալատի միջոցով, կարծեմ խոսքը դնում էր գազամատակարարման եւ այլ խնդիրներին։ Գիտեք ինչ, մեկ-մեկ ընդտպավորությունն է ստեղծում, որ վերահսկիչ պալատը ցանկացած խնդիր կամ ցանկացած տեղ կարող է ուսումնասիրություն կամ վերահսկողություն իրականացնել, այդպես չի։ Վերահսկիչ պալատը ունի օրենքով հստակ սահմանված լիազորություններ, վերահսկիչ պալատը ունի հստակ սահմանված ուղղություններ եւ դրանից դուրս գալ չի կարող։ Բայց նայենք այդ խնդիրը, մենք տեսնենք, եթե օրենսդրական դաշտը թույլ է տալիս, եթե որևէ խոչընդոտ մենք չունենանք, եթե ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողովը եւ ազգային ժողովի ղեկավարությունը կփորձի եւ կգտնի նպատակը արմար այդ խնդիրը համատեղ շարունակելու կամ անելու, մենք չենք առարկի եւ սիրով կգնանք այդ քայլին։ Մյուս խնդիրը վերաբերվում է նրան, թե արդյոք վերահսկիչ պալատը կարող է արդյոք ընթացիկ վերահսկողության ընթացքում այնպես անել, որ հաշվետվությունները ավելի շուտ ներկայանան հանձնաժողով եւ ազգային ժողով։ Տեսեք, այս դալիճում բավականին շատ պատգամավորներ խոսում էին օպերատիվ վերահսկողության մասին, խոսում էին վերահսկիչ պալատի կանխարգելիչ գործունեության մասին։ Ես ինքս որպես պալատի նախագահ եւ որպես անձ գտնում եմ, որ դա ճիշտ մոտեցում է, եւ ես իմ բանավոր խոսքի մեջ ասեցի նաեւ, երբ որ երկարացնում էի զեկույցը, որ աշխարհի շատ երկրներում անցնում են այդ ճանապարհին, որ ոչ թե թողեն 2-3 տարի անցնի կամ մի քանի ամիս անցնի, հետո գնան եւ ասեն, այս ծրագիրը լավը չէր կամ վատն էր, այլ ընթացքում փորձեն ուրեմն համատեղ քայլել եւ ավարտել։ Բայց այսօրվա նորից եմ կրկնում, օրենքը այլ է, խնդիրները մի քիչ այլ։ Ես ավարտում եմ իմ ելույթը, նորից շնորհակալություն եմ հայտնում շահագրգիր քննարկման համար եւ ցանկանում նաեւ, որ հաջորդ զեկույցներում շատ ավելի մենք բովանդակային եւ խորքային քննարկումներ անենք։ Շնորհակալություն։